Ասիական համեր սիրողներին առաջարկում եմ ուշադրությունը սևեռել այս տեսանյութին, որովհետև պատրաստելու եմ ասիական համով բամիայով նախուտեստ։ Դե իհարկե բամիան լվանում ենք, մաքրում ենք, դուք սա կարող եք չտեսնել, բայց իմացեք, որ մաքրած է եւ լվացված է, ինչպես ամեն ինչ։ Դնում ենք ջուրը եռալու, որպեսզի եփենք բամիան։ Եռացող ջրին ավելացնում եմ աղ, 1 ճաշի գդալ բուսայուղ, մի քանի րոպե եփում եմ բամիան։ Մոտ կես բաժակ եռացրած ջուր, կես գդալ շաքարավազ, 2 գդալ բրնձի քացախ, 4 ճաշի գդալ սոյա, սոյայի սոուս, մանրացնում եմ սխտորը և կտրատում եմ չիլի պղպեղ։ Եվ անմիջապես եփելուց հետո բամիաները լցնում եմ սառցե ջրի մեջ։ Սոուսը լցնում եմ արդեն պատրաստ բամիայի վրա։ Ավելացնում եմ նաև չիլին և սխտորը։ Եվ վերջին շտրիխը, վրան լցնում եմ լավ եռացրած բուսայուղ, դաղած։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկ եք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ասիական համեր սիրող ձեր ընկերոջը։ Իսկ ես գոհ եմ։